եկավ մի պահ, երբ ես գիտակցեցի, որ կյանքը նա վերջի։ Տղա, կյանքը ծանր պարտքի։ Դուրա, ու ես ամեն օր պետք է դուրս գամ այդ պարտքի տակից։ Ես տեսա, որ ճանապարհս երկար է, իսկ ժամանակս քիչ։ Ես հավատացի, որ եթե մեծ ցանկություն կա, ուրեմն հնարավոր է մի րոպեն 60 վայրկյանից ավելի երկար դարձնել։ Ես հասկացա, որ ամեն մեկնված ձեռք չի, որ պատրաստ է ինձ վեր հանել։ Օդի կնքումս կանգնած ամեն մարդ ընկեր չի ինձ։ Ես եղա ներքևում ու տեսա, որ մարդիկ չեն հասկանում վերևի արժեքը։ Ես եղա վերևում ու տեսա, որ մարդիկ մոռացել են, որ ներքևից են եկել։ Ես հասկացա, որ կարող եմ փոխել կյանքս, քանի դեռ կյանքը չի փոխել ինձ։